Honorable Mr. Minister, Honorable Mr. Deputy Ministers, Honorable Mr. Rector, dear friends, today is a very honorable moment for us. And allow us to open the extraordinary session of our council. And please allow me to introduce the speakers, Mr. Ministers, who are the initiators of the current project. Dear colleagues, the floor is yours. The floor is yours. Good morning, ladies and gentlemen. Mr. Minister, Mr. Rector, first of all, thank you very much for inviting us to your respectful country. It is a great honor for me to be here. And as the rector of the university mentioned, it's a very important day for our two countries. This is very important sign and very important another fact of the friendship that exists between our two countries. For such a small country as Georgia is, it is very important the opening of this center in this respectful institution. Վրաստանի մանրամասն փոքր երկրի համար շատ կարևոր է այս նմանատիպ կենտրոնի բացումը այսքան հարգված հաստատությունում ուսումնական. Today with me is the rector, the head of Tbilisi State University. Թիֆլիսի պետական համալսարանի ռեկտոր. And there is a center of the Armenian language in the Tbilisi State University. Եվ կա հայերեն լեզվի կենտրոն վրա Թիֆլիսի պետական համալսարանում. And I am sure and I believe that there will be very close cooperation between those two centers. Եվ ես համոզված եմ եւ հավատում եմ, որ այս երկու կենտրոնների միջև կլինի շատ սերտ համագործակցություն. The idea of the opening of this center was created approximately 4 months ago. Այս կենտրոնի բացման գաղափարը ծագեց մոտավորապես 4 ամիս առաջ. Between our first meeting with the Minister of Education and Science of Armenia. Հայաստանի Հանրապետության գիտության եւ կրթության նախարարի հետ մեր առաջին հանդիպման ընթացքում. And I want to thank Mr. Minister for making this happen in so short amount of time. Եվ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել պարոն նախարարին այսքան կարճ ժամանակահատվածում այդ գաղափարը իրականություն դարձնելու համար. We discussed today about the future cooperation between our two ministries, between our two systems. Մենք այսօր քննարկեցինք այն հնարավոր հայրենակարները համագործակցության մեր երկու երկրների, մեր երկու նախարարությունների միջև. And there is very big potential for our country cooperation in this area. Եվ մենք ահռելի ներուժ ունենք այս ոլորտում համագործակցության համար. So I want to congratulate everybody with the opening of this center and thank again Mr. Minister, Mr. Rector for the creating and opening in such a short amount of time this very important for us center. Եվս մեկ անգամ ողջունում եմ այն, որ այսօր այստեղ բացվելու է այդ կենտրոնը եւ ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնեմ այսքան կարճ ժամանակահատվածում այդ կենտրոնի բացում իրականություն դարձնելու հնարավորությունը. Մեծարգո պարոն նախարար, այդ ծափահարությունները նաև գնահատանք են ձեր ոչ միայն ելույթի, այլ նախ եւ առաջ ձեր աշխատանքի. Honorable Mr. Minister, these applauses are not only the evaluation of your speech, but also of the work that you have carried out. Եվ մենք տեսնում ենք հիանալի օրինակ, թե ինչպես են համագործակցում երկու նախարարությունները, երկու նախարարները. And we have a perfect example illustration of the cooperation between the two ministries and two ministries. Մեր համալսարանի անունից ես ձեզ շնորհակալություն եմ հայտնում. On behalf of our university, I would like to thank you. Եվ ես ուզում եմ խոսքը տրամադրել մեր համալսարանի լավ բարեկամ,
Հայաստանի Հանրապետության գիտության եւ կրթության նախարար պարոն Աշոտյանին։ Շնորհակալություն։ Thank you. Մեծարգո պարոն նախարար, Honorable հարգարժան Minister. ռեկտորներ, դասախոսներ, սիրելի ուսանողներ, լրագրողներ։ Honorable colleagues, lecturers, students and journalists. Այսօր իրականում հատուկ առիթ է մեզ համար լինել ձեր համալսարանում, որովհետև իրականություն դարձավ այն գաղափարը, որ ինչպես իմ վերահսկողությունները նշեց, ծնվեց մի քանի ամիս առաջ եւ խոսքից դեպի գործ տանող ճանապարհը դժվար էր, բայց շատ կարճ էր։ Today is a very special occasion for us to be here at the university because, as my Georgian colleague mentioned, this was a very difficult but a very productive way of making an idea a reality. Ուզում եմ ձեզ հաղորդել, որ իրականում այսօր առավոտյան մենք քննարկեցինք մի խումբ կարևոր խնդիրներ մեր երկու երկրների միջև կրթության եւ գիտության ոլորտում համագործակցության վերաբերող եւ այդ խնդիրների մասին հավելյալ ինֆորմացիա կստանաք վաղը մամուլի ասուլիսի ժամանակ։ I would like to inform you that in the morning we have had a very fruitful discussion on the future cooperation between our two countries, and that you will be given additional information concerning the discussions tomorrow during the press conference. Այսօր ուզում եմ հատուկ շեշտել լեզվաբանական համալսարանում վրացագիտական կենտրոնի բացման կարևորությունը ելնելով այն հանգամանքից, որ անհասկանալի էր, որ Բրյուսելի անվան համալսարանում դասավանդում են 20-ից ավել օտար լեզուներ, արևելյան Ասիայից մինչև եվրոպական, մինչև եվրոպական լեզուներ եւ չկար հնարավորություն սովորելու մեր հարևանների եւ բարեկամների լեզուն։ Today I would like to emphasize the significance of opening the Center of Georgian Studies here at our university, taking into consideration the fact that it was not comprehensible how in a university where many languages, over 20 languages of different nations beginning from Asia to German languages are studied and the language of the neighboring country is not. Եվ վրաց լեզվի ուսուցման հնարավորությունը Հայաստանում վստահ եմ, որ կնպաստի մեր երկու մշակույթների առավել մեծ ներթափանցմանը, փոխադարձ շփումներին, կնպաստի մեր երկու հասարակությունների, հատկապես երիտասարդների միջև առավել ինտենսիվ մշակութային հումանիտար կոնտակտների. And I'm sure that this center will contribute, and the teaching of Georgian language will contribute to the deepening of the relations between the two countries, to societies, and the humanitarian cooperation between them, as well as, of course, of youth. Եվ նաև երկրորդ կարևոր առաքելություն ունի այս կենտրոնը, ինչպես գիտեք, Հայաստանի Հանրապետությունում սովորում են մի քանի 100 մեր հայրենակիցներ, Վրաստանի Հանրապետության քաղաքացիներ. Another important mission of this center is, as you know, in our country, over 200 our people from Georgia, Armenians from Georgia are studying. Եվ իրենց ուսումնառության ընթացքում Հայաստանում մեր հայրենակիցները կտրված են լինում վրացերենի ուսումնասիրության եւ ուսուցման հնարավորություններից այս կենտրոնում մենք կստեղծենք պայմաններ, որպեսզի վրացահայերը կարողանան իրենց հիմնական մասնագիտական կրթությանը զուգահեռ այստեղ սովորել նաեւ վրացերեն։ And during their studies here in Armenia, they don't have the chance and opportunity to study Georgian language, and this center will contribute to their learning and not being detached from the Georgian language, and this center will allow them to do this. Դա հնարավորություն կտա այդ երիտասարդներին ուսում ավարտելուց հետո ավելի մեծ հավանականությամբ եւ հաջողությամբ ինտեգրվել վրացական հասարակության մեջ. This will allow these young people to reintegrate in the Georgian society after completing their studies in our country. Այսպիսով մենք կփորձենք այս կենտրոնի գործունեությամբ ապահովել նաեւ մեր վրացահայերի վերադարձը Վրաստան հետագա աշխատանքի համար. Thus, this center will help us to assist the Georgian Armenians from Georgia to return to their country and to integrate in their society in Georgia. Եվ իհարկե կարիք չկա թաքցնելու նաև երրորդ դերակատարությունը այս կենտրոնի. And there is no reason to hide the third important mission of this center.
Դա քաղաքական դերակատարություն է, որ այս կենտրոնն ունի, հաշվի առնելով մեր երկու երկրների, երկու ժողովուրդների, երկու նախագահների միջև ստեղծված նոր որակի ինտենսիվ եւ արդյունավետ հարաբերությունները։ It is the political reason, taking into consideration the new level of fruitful cooperation between our two countries, two societies and two presidents of the countries. Սահմանափակելով խոսքս ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերոջը, պարոն Շաշկինին եւ Վրաստանի մեր գործընկերներին աջակցության համար այս կենտրոնի բացման հետ կապված աշխատանքներին եւ պատրաստակամության համար ապահովել այս կենտրոնում իրականում լիարժեք կրթական գործընթաց եւ հնարավորություններ վրացերենի ուսումնասիրման։ Շնորհակալություն։ In conclusion, I would like to thank my colleague Mr. Shashkini and the members of the delegation for making possible the works of this center and for ensuring real studies at this center by assisting by materials. Շնորհակալություն, պարոն նախարար։ Thank you, Mr. Minister. Իրոք այդ կենտրոնի գոյությունը պիտի աշխատի ոչ միայն մեր համալսարանի ուսանողների, այլ ամբողջ Հայաստանի կրթական համակարգի համար։ Indeed, this center will work not only for the students of our university, but for all the educational system of our country. Եվ ես ուզում եմ ներողություն եմ խնդրում եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ Վրաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան պարոն Գոչակորամիձեին. I apologize, and I would also like to thank Mr. Ambassador, the extraordinary and plenipotentiary ambassador of Georgia here in Armenia. Եվ ես կխնդրեմ պարոն դեսպանին, որ ինքը մեզ մոտ ոչ միայն որպես հյուր գա, այլ նաև եւ առաջ որպես գործընկեր։ And I would like to ask Mr. Ambassador to visit us not only as a friend but also as a colleague. Մենք շատ ուրախ ենք նաև որ այստեղ գտնվում է Tbilisi պետական համալսարանի ռեկտորը. We are also very glad that the rector of Tbilisi State University is here. Եվ այս կենտրոնը պիտի դառնա կամուրջ, որը կապի մեզ նաև Վրաստանի ակադեմիական հանրության հետ. And this center will serve the purpose of becoming a bridge between the academic communities of the two countries. Մենք շատ լավ հարաբերություններ ունենք Չավչավաձե անվան համալսարանի հետ. We have very good relationship with the Chavchavadze University. Եվ եթե մենք կարողանանք հաստատել նաև սերտ հարաբերություններ Tbilisi պետական համալսարանի հետ. And if we can also have close relationships with the Tbilisi State University, մեծ նվաճում է կլինի. It will be a great achievement. Մեծ արգո պարոն ռեկտոր, եթե կուզենաք մի խոսք խնդրեմ ձեզ ասել. Mr. Rector, if you want to say something. Thank you for the opportunity and thank you for inviting me as part of the delegation to your wonderful country and wonderful city. Շնորհակալություն այս հնարավորության համար եւ շնորհակալություն հրավիրելու համար այս գեղեցիկ երկիր. Tbilisi State University has been teaching Armenian studies since 1922. Tiflisi պետական համալսարանում հայերեն ուսուցանվում էր 1922 թվականից. And the very first classes and lectures on Armenian history and language and linguistics and literature were delivered by the very founder of the Tbilisi State University, Ivan Ջավախishvili. And եւ առաջին լեզվի գրականության, լեզվաբանության հետ կապված առաջին դասախոսությունները տրվել են հենց համալսարանի հիմնադիր Ջավախիշվիլի կողմից. And we're very pleased that now at your university you have a Center of Georgian Languages and we are committed to helping and supporting you in any ways possible. Եվ մենք շատ ուրախ ենք, որ այժմ ձեր համալսարանում նույնպես կլինի վրացերենի կենտրոն եւ մենք պատրաստական ենք օգնել ձեզ այս կենտրոնի աշխատանքները կազմակերպելու գործում. So count us as your friends and as your colleagues and we will discuss the future cooperation with your rector and we'll definitely be one of very strong supporters of your cause. Thank you. Եվ մենք ձեր բարեկամներն ենք եւ ձեր գործընկերները այս գործում եւ մենք կքննարկենք պարոն ռեկտորի հետ համագործակցության հնարավոր պոտենցիալները.
Շնորհակալություն, իհարկե երկար կարելի է խոսել հեռանկարների մասին, բայց մեր գործընկերները շատ զբաղված են եւ հատկապես շատ գործեր ունեն։ Of course, we can talk for a very long time about the perspectives, but our colleagues have a very busy agenda. Եվ հատկապես ձեր գերազանցություն պարոն նախարար։ And especially His Excellency Mr. Minister. Մենք հրավիրում ենք ձեզ մեր 75-ամյակին մասնակցելու։ We would like to invite you to participate in the 25th, in marking the 75th anniversary of our university. Բայց քանի որ դուք զբաղված եք լինելու, But as you are going to be busy that ես ենթադրում եմ։ I suppose. Մենք ուզում ենք ձեզ այսօր տալ հուշամեդալը 75-ամյակին նվիրված։ We would like to give you the commemorative medal marking the 75th anniversary of our university. Մեկ իշխողի որոշմամբ ձեր ավանդի համար, որ դուք դնում եք հայ-վրացական հարաբերությունների ամրապնդման, հատկապես կրթական համակարգում։ To mark your contribution in deepening the relations between, especially in educational system between Armenia and Georgia. Когда не пойду туда, то здесь, когда дверь не закрывал. Я должен был пойти снимать. And to give you some souvenirs from our university. Եվ հարգելի բարեկամներ, որպեսզի հիշվի մեր համալսարանը, մենք պատրաստել ենք ձեզ համար փոքր նվերներ։ And dear friends, we have also prepared small presents. Պարոն Նոդար Սուրկուլաձեի, To Mr. Nodar Surkuladze. պարոն Ակակի Սեպեկավաձե, հարգելի բարեկամներ, իսկ հիմա գնանք այս կաբինետի բացման։ Все, спасибо еще раз за вас, за успех. Господа Виктора, на что попали? А потом...